Sí, bailarín. Ándale en la red. Ure man yes que no me opso hanut. Es comín, no me merco hatka. Ay, gum. Era para que no. Tachar el favor. Ay, en de. Es camurs nerin. Aman man. Zuik camurs nerin. Բայց մենք հիմա գնում ենք այստեղ։ Գնում ենք օքսով, վճարում ունեմ, հեռախոսից կարեմ։ Մեկ էլ Ռոսի մոտ մտնեմ 2 րոպեով։ Մեկ էլ Ռոսի մոտ ահագին զրուցեցինք, հիմա գնում եմ տուն։ Ուրեմն մի հատ ես աշրջած կեստեմ բոտ վիրել, սպասում եմ ատաղջիպը, գրի ինձ, որ գալույա այստեղ մեր մոտերքը, բայց հիվանդանոցումը, սպասում եմ, տեսնենք, սպասում եմ ատաղջիկը գա, հիվանդանոցում լրվածա, բայց հիմա ուզում եմ գնամ մի հետ խանութը, որ ակսեսուարներ եմ առել, մի քանի բան եմ մտածել անեմ, տենց, հետո կասեմ, ուրեմն, ես տանն եմ, այդ աղջիկը, այս է չկր, չգիտեմ, սպասում եմ գուծը, պատկասնում եմ ենդեղ ոնց այդ հիվանդանություն, առավոտից գնա, ու միջև իրիկուն նոր դուրս գալ, պատկասնում եմ դրե համար չեմ բրատացնում, չգիտեմ, ոկե, գնել եմ սենց ականջողեց, երկու հատ աղծաթագունց են, մինքիչ մեծը, երկու հատ ոսկեգույն և բանիմ, սեպտեմբերի 16-ին Մեկսիկայում, Մեկսիկայի հեղափոխության, չէ, հեղափոխության չէ, անկախության օրնամ, ու ուզում եմ մեկսիկական այդ գույների ինչ-որ բաներ գործեմ, ես կիրակի էքսպոյ եմ, արդեն գրանցվել եմ Ռոսիի հետ, ուզամ իրար հետ կլնենք իրար կողքի, ինքը գործեր, ինչ-որ դասընթացեր, չեր կարողանում մասնակցել, ու ժամը 12-ին գրանցումը փակվում էր, ես երկուսիս անունը գրել եմ, բացատրել եմ այդ կազմակերպչին, բայց անում են այդ ձև, ում հարմար չի, իրա գործընկերու հուկոմ կամ գործընկերոչ հասցեն անունը գրումը, գրանցումը, ես է տենց Ռոսին գրանցեցի ու կիրակի օրը իրար հետ գործինք, գործինք, էքսպոյին, պատվերս կարամ էր շապատ վերջացնեմ, ընդամենը մի փոքր բան ամնացել, բայց ուզում եմ այս որսենց օրը սանցով չնայց պատվերիցիս մի քիչ գործել եմ, բայց ուզում եմ փոքր մոքր բաներ գործել, սկսել եմ մեղուներս, չունեմ մեղուներ, մի քանի հատ գործեմ, մի 2-3 հատ, ու մի քանի փոքր բաներ էլ գործեմ, որ դնեմ վաճարքի, իսկ մյուս անգամվա համար արդեն Մեկսիկայի դրոշով դնց գույնի բաներ կգործեմ, ակսեսուարներ, դրա համար ես ականջողերը առել եմ, ուզում եմ գնդիկներ գործեմ դրոշի գույներով և ես օղերի մեջ դնց գցեմ, ոնց որ իրեք գնդիկ դրոշի գույնով սիրուն կլինի, դենց,
տեսնեմ էլ ինչ կարելի է գործել։ Դենց ինձ խնդրել են, որ փոքր ֆրիդա գործեմ, մի քիչ ավելի էժան։ Տեսնեմ, եթե հասցնեմ կգործեմ, եթե չէ, չէ։ Այսքանը, մեկ էլ պետք է մի բան սարքեմ ուտելու, որ այդտեղ չկանեմ, սպասում, մի տեսակ, որ չեմ սիրում սպասողական վիճակում, որ լինում ես, ինչ-որ մի բան ձեռնարկես, անես։ Լավ, գնացի Ռոսիի մոտ, նստեցինք, խոսացինք, բան բասեցինք, մի քիչ, 5-7 օրը, այսօր 3-7, 5-7 օրը։ Արդեն կանչել են աղջկան, բժիշկը կանչել է ու կեսարյան հատում են անելու, քանի որ երեխայի չափսերը շատ մեծ է ու խորհուրդ են տվել կեսարյան հատում։ Հիմա տենց արդեն 5-7 օրը կծնվի բալիկը, բայց մեկ է, Ռոսին մասնակցել է Expo-ին, իր հետ մասնակցել է։ Այնց, հարմար է, եվ որ երկուսով ենք լինում, գիտեք, ինչ-որ մեկ ուզում է գնաշվում մի բան առնի, կամ իրար հետ նստում ենք հաց ենք ուտում, կամ ինչ-որ բնական կարիքները հոգալու համար, հա, մեկս մնում է, արդեն ոնցոր ինչ-որ չապով գները գիտեմ բան, իրար վստահում ենք էլի։ Այսքանը սիրելիներս, որ այսօր ստանամ յուպկան, ես այդ մի հատ կիսաշրջազգեց տեմ մանգալի երկար ջինսի, բայց քանի որ չեմ գտնում էստեղ, չգիտեմ աշկովս չի ընկել, ու առանց գրպանների, սենց ուղիղ, առանց որևէ բանի կողքերը, իսկ այստեղ Մեքսիկայում կամ բացվածքն է շատ, սենց շատ, կամ ինչ-որ գրպաններով է, բան, կամ կարճ է, շատ կարճ է։ Այս աղջիկը, հա, մեկ էլ Facebook-ի ինչ-որ խմբում, վաճարքի, արկու վաճարքի խմբում դրել էի, որ այս շրջազգեստից եմ փնտրում, ովքեր ունեն, ու էլի տենց ինչ-որ անկապ նկարներ էին ուղարկել, բան, ոնց որ ավեշատ սև եմ ուզում, սև մոխրագույն, բայց դուրս չեկա ոչ մեկը, այս աղջիկը տենց դրել էր, էսի գրպաններով է, մուկ կապույտ գույնի է, բայց դուրս եկավ մի տեսակ, սենց ոնց որ հիմա էտա բերելու է այստեղ կենտրոն, եթե վրես լինի, կվերցնեմ։ Ու ինչ-որ մեկ իրան պատվիրել էր ես կիսաշրջազգեստը ու բլոկել էր, ոչ պատասխանել էր, ոչ բան, ես աղջիկն էր, դե ոնց որ զակազով աշխատում, ասեց ես քեզ էժան կտամ, քանի որ տենց ես մեկն ամնացել, էժան կտամ, տենց, ու 200 պես ընդամենը 5000 դրամի կարգի գումար։ Լավ, բայց եթե մյուս շրջազգեստից հանդիպեմ, անպայման դրա էլ կվերցնեմ, իմ ուզածը, բայց էսի դուրս եկավ, սիրուն կլնի բաժինկաների հետ, սպասում եմ, տեսնենք ինչ ա գրում, ինչ ա ասում։ Մենք դուրս ենք եկել, բետն հիվանդացել է, լավ չի բետն, գրիպ, բենց, խոսքով, պախպաղակ եմ ես վերցել, իրան չի կարել, ինքը չի ուզում, ինքը խմորեղ են ավերցրել, դոնաց ավերցրել, ես է պախպաղակ, բան, նուշ ու բան, բալ, իշնյա, լավ չես, լավ ես, լավ ես, բետոյի հայերենը սպանում է, աղջիկ բալերին, իհարկե, ես դուրս եմ գալի, գնամ
այստեղ մոտիկ կլինիկա որոշ ստուգումների ակնոց վերցնեմ արևը տեսնենք ինչ են ասում որ կանացի ստուգումների վաղուց պետք է գնայի, բայց չէր ստացվում, ամեն անգամ հետաձգվում էր ու չի կարելի անել նման բան գնացիք Բարև բոլորին նորից, ես ասեցի, որ գնում եմ կլինիկա ու տենց էլ դուրս չեկա կապի, քանի որ զբաղված էի, ճիշտ ասած սպասումների մեջ, այսօր երկու սպասում ունեի, որ այդ մարդկանց հետ պայմանավորված էի, մեկը շրջազգեստի պահով, դեռ ձեն չի անել, սպասում եմ, խոսքի ժամը 5-ն է արդեն ու չեմ սիրում անպատասխանատու մարդիկ, գերեք գրեց ասաց հիվանդանոցում եմ հասկացա, օքեյ, ես հասկանում եմ այնտեղ բան է ապահովագրական հիվանդանոցում, որ պետային վիրահատում էին ինչ ահավոր վիճակը ու չգիտես երբ ես դուրս գալ, մտնում ես այդ հիվանդանոց ու չգիտես երբ ես քո գործերը բրցնելու։ Այսօր չգիտեմ, արդեն խոսքով մեկը մի հատ կնոջ եմ սպասում, որ քանի որ մեր մոտ անձրևներ են, դե իհարկե նորից ամբողջովում ապան տենց ու ամեն ինչ խոնավանում եմ, անգամ լվացքը ահավոր ու դրա համար լվացքս տալիս եմ բրկատամ բան, կավայքով, հելա մի դուղում, հա սպասում եմ այդ կնոջից թված եկավ, բայց ինքը չէր, պետք է գար, ես հիվանդանոցից դուրս եկա, երևի կլներ ժամը քանիսը, մեկի կողմերը, մեկ անց, ստենց, տեսա բացա, ճամփի վրայա, ասեցի կգա, կտանեք, արդեն ինչ ճանաչում, ասեց, հա, 15 րոպեց, ասի մի 20 րոպեց, կես ժամ, տենց, հասցնեմ, հավաքեմ, ժամանակ չեմ ունեցել, դասավորեմ շորերը, իրա 20 րոպեն, ժողովուրդ, ժամը 5 անցա, ու չեմ սիրում, ահավոր չեմ սիրում սպասողական վիճակը, ու իմ մոտ սա խարնվում ա իրար, սաղ ծրագրերս խարնվում ա իրար անպատասխանատու մարդկանց պատճառով ու ես այլ ոչ մի բան չեմ կարող անում անեմ, նյարդերի վրա եմ սենց եմ, որ սենց սպասումների մեջ այչոր մի հատ մի բան էլ միացնում եմ նայել, ընդեղ աղմուկը չի լսվում, չեմ միացնում, կոմպս անջատնում, ֆիլմ էի դրել նայեմ, տենց անջատել եմ, որ ինչ-որ մեկը ձենտա լսեմ, բայց չգիտեմ, ես որ ինձ ասում են, որ գիտեմ պետք է դուրս գամ, կամ ինչ-որ մեկը գա իմ տուն, սպասողական վիճակա, չգիտեմ, ես ինձ ժամին պետք է ինչ-որ մի բան անեմ, չեմ կարում ուրիշ գործ անեմ, սենց իմ նյարդերի հաշվին, մի խոսքով Յանի որոշել էի, որ ձեզ հետ ապուր պատրաստեմ, ծովախեց կետնի, էտ էլ եմ առանձինել, նյարդերս տեղին տես, լրիվ խարնվել է իրար ու հիմա ասենց չգիտեմ, էտ ծովախեց կետնի ապուրը տեն եմ լավ աստացվել, ձեզ էլ կասեմ, դուք էլ կսարքեք, հետ ձեզտեղ երկու հատ բան են գործել, որ ասեցի ականջողեր եմ վերցրել, այս ուրը ականջողեր եմ վերցրել, նայք այսենց ականջողեր եմ սարքել, կործած, թե ոնց եմ ես գնդիկները սականջողի մեջ գցել, չեք պատկերացնի, շատ դժվարությամբ, էստեղ հարմար չի, սենց նայք, սենց շոր անհարմար է, բայց ստե մի կերպ գցել եմ, ստենց, ինձ թվում է,
Երևի բան անեմ, այդ իր մեջ գնդիկները, փայտիկնդիկները դնեմ։ Չգիտեմ։ Բայց այդ ծանր կլինի արդեն։ Սենց ծած մայդ։ Okay։ Ու հիմա հա, կլինիկայում վերցրեցի անալիզները, նո պատասխանը։ Ահա, այստեղ ուղարկել եմ բժշկի, քանի օր դնենք, ինչ բժշկ ենք ման գալի։ Ուզում եմ բժշկից փոխեմ գինեկոլոգից, տեսնենք։ Այն որ գնում էի իր մոտ, իրականում շատ-շատ թանկ է ու որ չենք հասցնում, բայց ուրիշ տեղեր կամ դա բժիշկներ են, բայց մի քիչ ավելի այժան են վերցնում։ Չեմ ուզում գնամ այդ հիվանդանոցը, որտեղ բետային իրահատեցին, այնտեղ առավոտ գնում ես, երիկուն հազիվ դուս ես գալի, այդ անվճարը։ Այստեղ դեմ շողորտ ամեն ինչ լավ կլինի, որոշ խնդիրներ կան, բայց լավ կլինի։ Այսքանը եփելա ապուրս բետոն, չգիտեմ, երևի գնալու է ընկերոջ հետ, վերջի օրերն ամնա, այնց վերջի շտրիխներն ամնացել անելու, մեքենան ներկեր են, այնց մի քանի փոքր մոքր բաներ ա մնացել անելու ու վերջ։ Բարև բոլորին, երեք շատ ծանր օր էր իմ համար, իրականում խառ օր էր։ Այդ կինը, որ պետք է գար հագուստը տաներ, մեկ էլ քանիսին ա եկել, ժամը 10:15 այդ ժամերին եք։ Հետո հիմա ուզում եմ որ պղպեղ եմ առել դեղին, ուզում եմ կացախով բան սարքեմ, բայց իսպային մոռացել եմ, պետք է բան նայեմ, վիդեո նայեմ մամասես շամ, իսպային քնած եմ, մի մոտ 3-ն է ժամի Հայաստանում, ժամը 1-ն է գիշերվա։ Հետո մամասես հետ խոսեցի, մոռացա հարցնեմ, չնայած զբաղված էր գործի էր, հաճախորդ ունեին, դա եմ սարկելու, մեկ էլ վաղը խառնեմ, վաղը յանի մտածում էի գնամ մանիկյուրը սարկեմ, բայց դենց այդքան շատ չի աճել, մի քիչ աճել, մի քիչ կդիմանամ, մեկ էլ հաջորդ շաբաթ կգնամ, երկու շաբաթի երևի, վաղը դուրս եմ գալու, գնամ շուկա, վաղամբ եմ առնելու միս, որ տոլմա պատրաստեմ։ Հա, մտածում եմ նաև մի քանի բանջարեղեն առնեմ ու ամառային տոլմա էլ պատրաստեմ։ Այստեղ չեմ սարքել ամառային տոլմա, տեսնենք։ Ու մեկ էլ ինչ, ինչ-որ խմորեղեն կթխեմ, բանան ունենք հասած, մտածում եմ պիչանաներ թխեմ, այդ իտե թխելու եմ, որ չթափեմ բանանը, քանի հատ 3 հատ հասած բանան կա, ուտի երևի հեսա կթխեմ իրկունը, բետան այսօր կտուն է գալու շուտ, մեկ էլ շապատորն է գնալու, այդ վերջնական այդ շտրիխները ավարտեն մեքենայի, ու այդպես այսօր գնացել եմ բանկ, եկել եմ փիսոյավածն եմ փոխել ու սպասում եմ, պետքա պատվիրել եմ օնլայն խանութից, աթոռներ ենք պատվիրել, սպասում եմ գա, այսօր հասնելու է, էլ ինչ, ուր հետ գործել եմ, ինձ նայք ես սենց գործում եմ ուղակի,
մեծանա ու պայուսակսարքը։ Սիրում ուինը։ Մի քանի բանել եմ գործել, մեղուններ եմ գործել, այսօր վերջնական տենց տեսքն եմ բերել։ Այսօր արդեն տնվել է Ռոսի թորնիկը, Սերյան հատում են արել, քանի որ շատ մեծ է եղել պտուղը ու արդեն ծնվել է պուճուրը։ Շատ ուրախ է Ռոսին, շնորհավորեցի տենց պարկաստում։ Այսև վաղը տենց էլի զբաղված եմ, տոլմա, բան։ Արդար չի, լուրջ եմ ասում, ժողովուրդ ես երկու օրը, անձրև չկա։ Ես լված կսպրացի, մի կեր ժամ անցեր երևի կամ մի 40, լավ կցենք մի ժամ, անձրև ագալի։ Ասում եմ, պատվերս բեր են։ Ոյ, հիելիսի։ Ուրջ եմ ասում ժողովորդ, անձրև չկար, ու սկսել է, անձրև։ Վիհատ ենց բանանի կմունացել, որ կաղենք, ու սպասենք արդեն մյուս տարվան, չէ, մի հատել ենք ունից կա, բանից։ Հայաստանացի կողմից։ Տենց։ Ահա թե ինչ է կատարվում բաղադրատոմս նկարելուց հետո։ Ես Չիլեի մեջ Հայ Միչելես պոպոք եմ լցնում, քանի որ իմ մաման լցնում է, ես իրա բաղադրատոմսով եմ պատրաստում, հենց այս խառնուրդի հետ պոպոք եմ կտրատում։ Այստեղ նայեք, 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 այստեղ հավաքեցի մի քիչ, սրանք լվալու են, սրանք դասավոր եմ և վերջ, համանները լվամ, ապուր ունենք դեր ծավախեց կետնի, ես անցնեմ մի քիչ գործելու, սպասեմ բետոն գա, կարող գնամ խանութ կամ էլ տեքրս է գնալու, որ ֆիսոների ավազ առնի, կամ տեսնեմ։ Օրինակ, այս ինչ է, ուժեղ անձրևից հետո արևը դուրս եկել, իմ մաստը, իմ լվացքը թրչ, պետքա թրչեր, չէ, որ սենց պարտադիր պայման էր, ես երևի լավ չէի պարզաջրել։ Այ, օքեյ, դեր պատետը չի հասել, եկել եմ դուս, մի քիչ օդափոխվեմ, այդ Չիլեից հետո, մարինացված պղպեղից հետո, օծնչեմ ու սպասեմ։ Մենք դուրս ենք եկել, պաղպաղակ, մաչը պաղպաղակ եմ, ֆրապե եմ վերցրել, բետն չի ուտում, կոկորդը ցավում է, արդեն հալվում է, ու նաև մեզը հասել մեր պատվերը, հեսա ցույց տամ։ Հա, մենք այս աթոռներից ենք պատվիրել բարձր, նույն ժամանակավոր, որ այստեղ ունենանք խոհանոցում, 4 հատ բարձր աթոռներ, քանի որ մեր սեղանը լավ բարձր է, 75 սանտիմետր, կանտո միդե լա մեսա, կանտո միդե լա մեսա, հա, մի 90 սանտիմետր բոյ ունի մեր սեղանը, թենց, տավա, ոչ ինչ, դուրս ենք հետել վճարում ունեի, իմ համար շուղեր եմ պատվիրել, էժան էր, տենց ակցյա էր, մի հատի վրա, տենց պատվերում, այդ մեկ էր ես խված կապլիտներից ենք վերցրել, եսա, երկու հատ էսա, երկու հատ նա սսայ, 4 հատ, չորս հատ վերցրել ենք, էլի ինչ-որ ակցյա կար, 4 հատի վրա, ավելի ժան էր գալի, քան որ հատիկով վերցնենք, դրի համար տենց վերցրել ենք, միել, կերես ու բիր,
No, hablo con miel. Տենց էլ մեր աթոռները սենց կդնենք։ Որ չոք չենք օգտագործի, սենց ներսում հատվածում կդնենք։ Այդև օգտագործելուց կհանենք։ Հերիք այսքանը։ Միջև ինչ-որ մի հատ նորմալ մի բան կարողանանք առնենք։ Ենց հետաքրքիր է։ Սալմոն երևի կաղապկենը հետաքրքիր։ Մրե բոլորին։ Ես գնում եմ վճարում անեմ ու երեք մարդ տեղ վճարում եմ անելու, իմ, Ռոսի, մեկ էլ գրքերի աղջիկների, որ գրքեր են վճարում, իրանց տեղն եմ վճարելու, գիրակյոր ինձ իրենք գումարի կտան։ Երկուսն էլ աշխատում են, այդպես քույրերն էլ են աշխատում, հարմար չի, Ռոսին էլ աշխատում ու այսօր ինչ-որ միջոցառում ունեն այնտեղ ու տենց ասացի, ես առաջարկեցի, ճիշտ ասած, ես կգնամ, ասի եթե ուզում ես, ես կգնամ, ես պետք է Ռոսի հետ գնայի, բայց ասեց հարմար չի, ինչ-որ միջոցառում ունեն այնտեղ, որտեղ որ ինքը աշխատում է, ասի ես կգնամ։ Այդ դուս եմ եկել, ընդհանրապես մի հատ խոնավացնող կրում եմ գցել դեմքիս, այս շրթներքն եմ վերջի տենց ժամանակները մենակ քսում, գնանք վճարում անենք, տեսնենք ոնց անում, լավ գնի։ Հենց հեկա, ասա, մարշուտ կենն են ցերթապչում, ես անցնեմ, հենց ես տեղը, ոստիկանի ինձ օգնեց անցնեմ, հերթին սպասում եմ, որ կախաս նշենակ մակասը, դրամարկը, երեք մարդում տեղ եմ վճարելու, իմը, Ռոսայինը, Ռոսինը, մեկ էլ աղջիկներինը։ Սպասում եմ հերթին։ Չէ, վճարեցի։ Սպասում եմ տրանսպորտկը, գնամ, տուն չէ, վաճիշտ շուկա պետք է իշնել, մի քանի բան առնեմ, տոլմա եմ սարքելու։ Բարև բոլորին, ուրեմն ես տաննեմ արդեն, բայց ես էլի նորից դուրս եմ գալու, քանի որ միսն եմ մոռացել առնեմ, այստեղ կաղամբ եմ առել, այստեղ ունենք կոկոսի քերու, կսի ուղակի պրծելեր, սի սև մի բար աղացած, այստեղ ունենք չիլը, մի քանի չիլը, նու բան բուլղարական, սա էլ եմ ամառային էլ եմ սարքելու տոլմա, ու բան լոլիկ, մի քիչ խոշոր, որ լցոն եմ, այստեղ ունենք խնձոր, ապելը մի հինք հատ խնձոր, այստեղ ունենք, ինչ ունենք, նուր, երկու հատ նուր ունենք, և այստեղ բան ռեհանն է, անուշ հոտ էր գալի, այդ պապիկը որ տալիս էր, սենց այստեղից այնտեղ անուշ հոտ էր, մի քիչ ուզեցի, հետո որտես այդքան անուշ հոտ է գալի, ասի լավ տուր ինձ համար պապիկին, օգնեցի, տենց տխուր նստած էր, էսի կօգտագործեմ ու մեկ էլ կչորացնեմ,
Ահագին վերցրել եմ։ Չորացնեմ։ Հիմա քիչ չեն չքաշեմ ու գնամ միսը, մսի հետևից։ Ես էստեղ մաքրում եմ այս ռեհանը։ Հələսքան կա։ Այս ինչ ուժեղ խոտ ունի, աչքերս արդեն մռմռում են, պատկերացնու՞մ եք ինչ ուժեղ խոտ է, ահա որ ուժեղ է, բայց լավ է, թեյ կխմենք, ես հենց դեռ ռեհան չեմ առել այստեղ, որ հենց ուժեղ խոտ լինի ու հենց խոշոր տերևներ լինեն, չգիտեմ, բայց եւ որ իմ բալկոնը լինի, ես անպայման իմ համար թարմ վիճակով եմ ուզում աճեցնեմ ռեհան, սող, ականաչ սող, էլ ինչ, միատա, հա, տենց, նանա, բան, տենց, տենց բաներ, ուրց, տենց, այս ինչ ուժղը նենց են տպարությունց էր ծուխը ես տեղրացպել, աչկերս լավ մարմարմա։ Եվ որ մենք Հայաստանում էինք, մամաս ռեհանով թեյ էր սարքում, դե Հայաստանի ռեհանը մուկ է, մուկ մանշակագույն երանգի է ու բետան շատ էր հավանում այդ ռեհանի այդ չայը։ Հիմա այստեղ չգիտեմ ինչքան կմքվի ինքը, ինչքան սենց գույնը կլինի, դե սենց կիսականաչ, սենց մանշակագույն երանգ է, ձողերն են տենց ավաշատ մանշակագույն, բայց թեյ կսարքինք։ Ես այստեղ մակարոն եմ խաշել, սոխառածով, բան, ոնց որ իմ դուր գալիս է, սիրում եմ։ Եվ այստեղ հյութ ունեմ, մանգո եւ նարինջա կարծեմ իրար հետ։ Ու խմեմ, ուտեմ, մի հատ է սուրճ խմեմ նորից ու անցնեմ իմ գործերին։ Այսօր նաեւ մտածում եմ մեղրով սարքեմ, մեղրով տորտ սարքեմ։ Տեսնենք, եթե հասցնեմ։ Վաղուց ուզում եմ մեղրով սարքեմ էլեկտրական վառարանի մեջ, հուսով եմ կստացվի։ Բարև բոլորին, մենք ես այսօր ինչպես ասեցի հյուրեր ունեմ եւ այսօր եկել են իրաց թույլատվությամբ, նկարում եմ իրենց, արդեն տոլմա են ուտում, բոլորը այստեղ են, շատ ուրախ եմ։ Պետոն էստեղ չի, մի քիչ հետո հուսամ շատ չի ուշանա կգա։ Շատ հավանեց, սի լես գուստո, վերդա, տոլմա, լա կոմիդա տոս։ Այստեղ ենք վայելում ենք, զրուցում ենք, հետո կպատմեմ ավելի մանրամասն։ Մեր հյուրերը գնացին, վերջում Պետոն հասցրեց գալ, ծանոթ էր արդեն, նստեցինք մի քիչ էլ տենց զրուցեցինք, հիմա նստած ես բիբար եմ ուտում, չէի կերել, մի քիչ կծու եմ, բայց հավով է, շատ հավանեցին, եմ որ սենց ամեն ինչ հավանեցին, դուրջ եմ ասում, ամեն ինչ, տոլմա էի պատրաստել, ամառային տոլմա, մեղրով էի թխել, արագ էի արել, սենց ժամանակ չունի, դրա համար չեմ ասել, կերես ուտել, շատ համով է, սիրում ենք ես, ես եք ես, մետան վերջն եմ եք, մեկ կմնան ենց խով բաներ կացի, որ ասմա որ ինձ սիրում եմ, օքեյ, ու ինչ է ուզում ասեի, հա, շատ հավանեցին, իրանց հետ ենց ես բիբարից դրեցի, մարինացված ամեքի հետ, տենց մի խոսքով, ու իրանքը հրավիրել են, երեք շաբթի օրը ինձ էլի նախաճաշի հրավիրել Դանիելան, ենդ այս որ մեկի հետ պետք է ծանոթանամ, կինոյ ենք գնալու, ուտամ ինձ կերես իրալ դա պելիկուլը, սին է? Ահա, ինձ հրավիրել են բան, կինո նայելու, Քրիստոնյա մի հատ կինո կա, այստեղ դուրս է եկել։ Բարդի է։ Հա։ Կոմո սե եմ լա պելիկուլը։ Կե բամոս։ Փորխանում։ Փորխ։ Նա փորխանում։ Օքեյ,
Չեմ հիշում ինչա։ Շապատոլներ են հրավիրված։ Կինը սինյորա Լիսիան, ինքը չի ասում, որ ես սինյորա Լիսիան եմ ասում, բայց դա շապատորը մեզ հրավիրելը իրատուն, ինձուպետոյն։ Այդպիսի բաներ։ Վաղը գնալու ենք էքսպո, մյուս կիրակի եկեղեցի ենք գնալու։ Եթե շատ-շատ ուրախ եմ իրականում, որ կարողացանք սենց հավաքվենք, բան ճիշտ է իմ տանը, որ սենց շատ բան չկա, պատառաքաղները կիսատ, բան, բայց դե ամեն ինչ տեղը կարգի բերեցինք ու գիտեք լավ է նա, որ այդ մարդիկ չեն ֆիքսվում, քանի հատ պատառաքաղ ունես, քանի հատ չգիտեմ ապսե ունես, ապսենես հետ է հերիքեցին, ապակի ապսեներն են հանել։ Իրանք չեն ֆիքսվում այդ ամեն ինչի վրա, կարևոր իրանց զրույցն է, հաճելի ժամանակը ու չգիտեմ, իրոք պետք է գնահատել մեր ժամանակը, պետք է գնահատել կարևոր բաները, այլ ոչ թե ֆիքսվել այն կարևորի վրա։ Ապսեները գալու են, գթալները գալու են, գնան, կորչելու են, ճարտվելու են, մնալու է այս ժամանակը, որ իր հետ անց ենք կացրել, զրուցել ենք տարբեր թեմաներից, աստվածաշնչից, իհարկե ամենակարևորը։ Այնպես որ շատ ուրախ եմ, շատ օրհնված օր ունեցանք։ Երեկը ամբողջ օր ոտի վրա եմ եղել, բայց շատ գոհ եմ, շնորհակալ եմ Աստծուց, որ նման մարդկանց եմ ճանաչում։ Այսքան է, ես վայել եմ, այս առաջ անգամն է, որ ուտում եմ, չեմ փորձել, ու տեսնենք ինչ ենք անում, պատրաստվենք վաղվան երևի, հանգստանանք։